լռություն, որ կնիքն է ճշմարտության, կա լռություն, որ դահիճ է համբերության, կա լռություն, որ բերում է հանգստություն, կա լռություն, որ խլում է առողջություն, լռություն կա, որ աղոթք է հոգու խորքում, կա լռություն, որ թարախ է սրտից ծորում, կա լռություն, որ ծնում է երջանկություն, լռություն կա, որ սննում է դժբախտություն, կա լռություն, որ տանում է դեպի անդուն թշնամության, կա լռություն, որ տալիս է հույս ու հավատ խաղաղության, լռություն կա, որ սպանում է թե լռողին, թե լսողին, կա լռություն, որ ապրում է ու տիրանում համբերողին, կա լռություն, որ լեզու է հիմքից կտրում ու խորովում, լռություն կա, որ անլեզու մարդու համար խոսք է դառնում, կա լռություն, որ շշնջում, բայց ականջի հաստաղանդն է նա պայթացնում, լռություն կա, որ գորգռում, բայց այդպես էլ համրի նման ձայն չի հանում, կա լռություն, որ աշխարհ է տեղից շարժում, լռություն կա, որ աշխարհի ցավն է տանում, կա լռություն, որ դարման է վերքին դառնում, կա լռություն, որ սպիացված վերք է բացում, կա լռություն, որ հոգին է հիմքից քանդում ու ավերում, կա լռություն, որ շատ մաշված հոգիները խորքից կարում, կա լռություն, որ գոռում է արդարություն և ապտակում արդար ու անգութ մարդու, բայց կա նաև խեղճ լռություն, որ կոչվում է անճարություն, որ քո կորտից բռնում, խեղդում ու ծնկի է բերում մարդուն, որ հայրական տնից հանում ու թողնում է անտեր, անտուն, լռություն կա, սեր է սպանում ու կյանք խլում, կա լռություն, սեր է պաշտում ու կյանք ծնում, ես հոգնել եմ վարքաբեկող լռությունից, ես հոգնել եմ իբրև խճղող, բայց խճճող լռությունից, ես հոգնել եմ կյանք չտվող, կյանք սպանող լռությունից, ես հոգնել եմ հոգիս մահին, շեմին տանող լռությունից, ես հոգնել եմ դեռ շատ վաղուց ու հոգնել եմ իմ լռելուց, ես հոգնել եմ ոչ թե սիրուց, այլ իմ սերը թաքցնելուց, Արմեն Երեմյան